Պարոն Մարտիրոսյան, ժառանգության կուսակցությունը ինչ այս պահը միացել էր Նոր Հայաստան նախաձեռնությանը, հիմա մենք տեսնում ենք ձեզ Հոգևոր Հայաստան նախաձեռնող խմբի կազմում, հիմա կուսակցությունը միանում է նաև այս նախաձեռնությանը, ձեզ հրավիրել են, թե սա կուսակցությունն է ամբողջությամբ միացել Հոգևոր Հայաստան նախաձեռնությանը։ Ուրեմն, եվս մեկ անգամ հիշեցնում եմ, Նոր Հայաստանը կուսակցական ձևաչափ չէր։ Նոր Հայաստանում ես եւ պարոն Հովանիսյանը որպես անհատ անձինք ենք եղել եւ այդ ձևաչափը ըստ էության շատ արդյունավետ աշխատեց համանդրական փոփոխությունների հետ կապված եւ հենց ըստ էության այդ փոփոխությունների դեմ էր ձևավորված Նոր Հայաստանը։ Ինչ վերաբերում է Հոգևոր Հայաստանին, ապա այստեղ ես եւս անհատ եմ կազմակերպիչների, այսպես ասեմ, մեջ եւ ես լինելու եմ բոլոր այն տեղերում, որտեղ Հայաստանը այս իրավիճակից դուրս բերելու ուղղությամբ կոնկրետ քայլեր են կատարվելու կամ գոնե փորձ է լինելու այդպիսի քայլ կամ գործողություն իրականացնել։ Ուստի եւ այս պարագայում կարծեք թե առաջի հանդիպումը ստացվեց, առաջի քննարկումը ստացվեց եւ բոլորով կարծում եմ պետք է աշխատենք, որպեսզի այդ համահայկական քննարկումը ստացվի, որովհետեւ մենք շատ կարևոր սպառնալիքների առջև են կանգնած, նկատի ունեմ հայապահպանության իսկապես խնդիր է առաջացել, ոչ միայն Հայաստանի Հանրապետություն, այլև նաև ընդհանրապես գլոբալ առումով հայապահպանություն, որովհետև եթե չլինի այն կենտրոնը, այս դեպքում Հայաստանը, որը միավորող կենտրոնը պետք է լինի ամբողջ համայն հայությամբ, գումարած դրան նաև ինքը պետք է ազդակ հաղորդողը լինի ամբողջ հայությանը, ապա մենք պարզը կար ժամանակ հետո սփյուռքում կունենանք ուծացված այլևս սերունդներ, որոնք հեռու կլինեն իրենց արմատներից ուծացումով, իսկ Հայաստանի Հանրապետությունը ցավոք սրտի ակնհայտորեն եւ մարդաթափ է տեղի ունենում այստեղ, ոչ միայն հայաթափություն, այլև մարդաթափություն, որտեղ այլ ազգերի ներկայացուցիչներ, քաղաքացիներ Հայաստանի ապրության եւս գնում են։ Եվ բացի դա ակնհայտորեն տեսնում ենք, որ գուբերնիզացիայի, այսինքն Ռուսաստանի ինչ-որ կամաց-կամաց տարածք դարձնելու քայլեր են իրականացվում եւ դրանցից մեկը այսօր ակնհայտորեն արդեն քննարկվում է, կարելի ասել, եթե մինչև հիմա Հայաստանի օդը տվեցինք Ռուսաստանի հարավային օկրուգի ենթակայության տակ, ոչ թե ամբողջ Ռուսաստանի, այլ նրա մի մասի ենթակայության տակ, այս օրերին կարծեք թե քննարկվում է Հայաստանի Հանրապետության ամբողջ տնտեսությունը Գազպրոմի ենթակայության տակ դնելու խնդիրը, ուստի ակնհայտ է այդ ուղղությունը, դրա համար մենք իսկապես սպառնալիքների առջև ենք կանգնած եւ այդ սպառնալիքները չեզոքացնելու խնդիր ունենք։ Պարոն Մարտիրոսյան, ի վերջո այս Հոգևոր Հայաստան համակարգող խորհուրդը ի՞նչ խնդիր պիտի դնի, բացի համահայկական այսպես ֆորում ձևավորելը, այ պիտի դնի իշխանապողության խնդիր, պիտի դնի շատ ավելի ընդհանուր խնդիր, ինչպես է պատկերացնում այդ փոփոխություններին հասնելու ճանապարհը, թե ինչ է կատարվում, շատ հնչեցին ելույթներում, բայց կարծեք թե ելքերի առումով որևէ մեկը ծրագիր չառաջարկվեց։ Խոշոր հաշվով որպես այդպիսին ծրագիր չառաջարկվեց, որովհետև ծրագրի համար հստակության նաև պետք է համաժողով լինի, նաև մենք ասենք բաց ենք գրավոր առաջարկների համար, ինչու՞ չէ նաև քննարկումների համար, բայց ինչ պետք է անի։ Ես կարծում եմ գործողությունները այն պետք է լինեն, որ մենք ստեղծենք համահայկական կառույցներ եւ այդ համահայկական կառույցներով կարողանանք ոչ միայն Հայաստանի առջև ծառացած խնդիրները լուծենք, այլ ընդհանրապես հայության առջև ծառացած խնդիրները լուծենք, դա մեկ։ Երկրորդ, այդ կառույցների միջոցով մենք պետք է դառնանք ըստ էության համաշխարհային սուբյեկտ եւ կարողանանք որոշումների կայացմանը աշխարհի մակարդակով մասնակից լինենք եւ նայենք, փորձենք այդ որոշումները ոչ թե իրականացնող որպես օբյեկտ լինենք, այլ սուբյեկտ որպես իրականացնենք։ Ես կարծում եմ կարող է սա մի փոքր ինչ-որ սենց շատ երազային է հնչում, որովհետև այդպիսի հզորության մասին է խոսքը, բայց հաշվի առնելով մեր
ազգի ներկայացուցիչների տարբեր երկրներում ունեցած հաջողությունները եւ մեր այսպես ասեմ համաշխարային ազգ լինելու իրողությունը մենք կարող ենք։ Ինչ վերաբերում է իշխանապահությանը, ակնհայտ է, որ այդ համահայկական կառույցները շատ ավելի, այսպես ասեմ, մեծ գործառույթ են, քան բացառապես Հայաստանի Հանրապետության ներքին կանոնակարգումը, բայց չի կարող այնպես պատահել, որ Հայաստանի Հանրապետության ներքին կանոնակարգումը հակասի դրան։ Ակնհայտ է, որ հիմա հակասում է եւ մենք անընդհատ խնդիրների առջև ենք կանգնում, իդեմս արտագաղթի, իդեմս խայտառակ սոցիալ-տնտեսական, բարոյահոգեբանական վիճակի, արժեքային համակարգի ուղարկի բարձ բուն իմաստով դեգրադացիայի։ Դրա համար իշխանապահությունը իհարկե այդ գլոբալ աշխատանքների մի մասը բնականաբար կկազմի, եւ ես կարծում եմ այս պարագայում այն պետք է սկսվի վստահության կառավարությունից, ժողովրդի վստահության կառավարությունից, որը ըստ էության բոլորովին այլ արժեքային համակարգով պետք է աշխատի, քանի մինչեւ այժմ գործած կառավարությունները, որոնց գլխավոր խնդիրը եղել է երկրում առկա ռեսուրսների կենտրոնացումը մի խումբ մարդկանց ձեռքին։ Մենք պետք է դուրս գանք այդ ձևաչափից, երկրում առկա ռեսուրսները պետք է ծառայեն երկրում ապրողներին, երկրից դուրս գտնվող մեր հայության խնդիրները լուծելուն հնարավորինս, իսկ խոշորաշով վերցած ամբողջ հայության ռեսուրսը պետք է ծառայի եւ հայապահպանության գործին, եւ մեր հայրենակիցների անվտանգության ապահովման գործին տարբեր երկրներում գտնվելիս, ապրելուց, ինչպես նաեւ բնականաբար Հայաստանի Հանրապետության զարգացմանը։